ես վիճակում, որ այս պահին շատ ծանր քաղցան մեջ ա մեր երկիրը, սա դսը լավ հասկանում են։ Ու որ հանգարցակի ես նորից եմ շեշտում, ստե համերգը չվերածվի արունահեղության, ինչ-որ խնդիր, ինչ-որ մեկը մի բան անի, համախոհներից մեկը մի բան ասի, մի ծնողի, մի ծնողը մի բան ասի, այսինքն պատկերացնենք, կարա լինի, չեն կարա ոչ մեկը դա բացառեն, հետ եմ ուզում ասեմ, ոչ մեկ իշքան էլ ուզում ա ոստիկանական ստե աշխատանքներ բան, բայց պահը, լուբոյ պահին գիտեք, ցանկաց ստեղ կարա մի հատ պրավակատեր գա, մի հատ ծանր լինով, այդ ամեն ինչը սարքի, ու սա կլինի, ու հետո, բայց հետո չասեն ծնողներ, ներկան ստե կռիվ սարքի, բոյ սարքի, խի մեր անգամ մեզ են դնում պրիցելի տակ, մեզ են քլում, չէ ախպետ, արեք էս ամեն ինչը չեղարկեք, էս ամեն ինչը չեղարկեք, արեք նոյեմբերի 9-ից հետո, նոյեմբերի 10-ին, թո այն ամենի ամենավերջի օրով զոհված երեխու տարին անցնի, թո մարդիկ լրի, բայց ուզում եք 21-ին անեք հիշատակի, տղեկի հիշատակին նվիրված արարողություն, հոգս չկա, խնդիր չկա, մեկ է ձեր հետ միասին գանք էստեղ, ոնց որ առաջարկեցին, մոմավառություն, օրհներգը, երկի ճրակներով ա, լույսերով ա, նկարներով ա, ինչ-որով ա, գնանք դեպի Եռաբլուր, այ դա կլինի իսկական խոնարհում իրանց հիշատակի հարկում, բայց ոչ թե ստեղ չգիտեմ, ընդեղ տարբեր ռեպերտուարին չեմ ծանոթ, չնայած գիտեմ որոշակի կետը կա, բայց ռեպերտուարը ստե կարևոր չի, հասկացեք, ստե կարևորը, որ ստեղ ներքին ստե այդ ամեն ինչը չխաթարվի, որը այս պահին դուք շատ լավ հասկանում եք, թե ընդդիմության դաշտում, այսպես ասած, թե քաղաքական դաշտում, թե այս կառավարության դաշտում, բոլոր այսօր գիտեք ինչ վիճակա, իրար միս ուտելով, պատրաստ են իրար միս ուտելու, պատրաստ են դաժ այսօր մի 100-200 հոգուստ է զոհել տալու, լիշբի իրանց նպատակներին հասնում, չէ ախպեր, մենք էտ ենք ասում, մենք չենք ուզում, որ այս ենց վաղը սաղ իրանց երեխեքի նկարը բրնած գանք այն են ստեղ։ Պատերազմի 44 օրյա պատերազմի արդյունքում զոհվածները։ Այդպես որ հաշվենք, մենք այս 30 տարի ամենուրի զոհ ենք ունեցել։ Բայց մենք ոչ չենք ասել ամեն։ Երաշխավորում եք։ Այդ ինքնատիպի կարը առաջանում հաջորդ տարի սեպտեմբերին ամեն։ Չի առաջ։ Այսքան էմոցիոնալ չեն լինի ծնողները։ Դերս է ցածր տարի շատ։ Դա է ինչ-որ մեծ այսքանը, ախր այս հարցը շատ է մեծ։ Սա մեծ աղմուկ է, հավա։ Հա, պատերազմի մեջ են։ Ձերը բան են կարող։ Ինչը ցարը հավանական բոլիշն է, որնա ներկայացած է։ Փորձերը երկու ժամ լավ էլ գեղեցիկ երաշխությամբ կատարվում է, ինչ է փոխվելու հետո։ Ակցիա մենք չենք կարող, ակցիաները քաղաքացիական ակցիա չէ, անհնազանդություն է, չէ, սա փողոք է իր ես երբայք նորից եմ շեշտում բոլոր լրաց, ես եթե ժողովրդի անունից խոսում եմ ծնողների, չի նշանակում, որ ես կազմակերպիչ եմ կամ ես իմ կարծիքն եմ ասում, այդ ես ասում եմ այս սաղ մարդկանց կարծիքը, այս մարդկանց մոտ կարծրատիպը ստեղծվե, թե սա ամեն ինչի ես եմ ղեկավարում, ոչ եղբայր, ես չեմ ղեկավարում, բայց իմ խոսքը չեմ ասում, դուք չտեսար քանի օրինակ հիմա որ ուրիշի լայվի միջոցով ես սարքելան դեմ իր խոսքը ասել մարդկային ես երեք զանգեցի հա ասացի արի մի ասացի ես քեզ մեկա դու զանգում ես ասացի ինձ լա հա ես ուզում եմ կոնկրետ կազմ պրոդյուսերը ստենայ ոչ թե քեզ ես գնացի գերանակ պրոդյուսեր պրոդյուսերը զանգեցի քիչ բան հասկանեց ես ասացի որ պրոդյուսերը ասում են դես որ ես գնացի պրոդյուսեր զանգեցի պրոդյուսեր դու ես զանգեցի լայվը դա ասացի եկի գնա հա որովհետեւ ես պետք է ամեն ինչը խորտակցեն ծնողների հետ, ծնողները պետք է որոշեն, դա իմ որոշումը չի, եթե դուք անգամ, եթե անգամ ես ձեր հետ
գնանք միասին, գնանք պրոդյուսերին տենանք, ռեպեր քո, հա? Բացիմանաս ինչի դեմ ես բորտուրը։ Մենք ես մորացեցին ինքը ինչ կարա բորոշի։ Միրոք մենք ինչ կարա ինչ կարա բորոշի այդ կներես։ Մարասին։ Մեկը չի։ Բա, ի՞նչ մարի ինչ կարա արսենը։ Մենք արդեն երկու ժամի զավեց ձեր կան, դասենք։ Ու այն ինչ այսուր։ Չեն կարա բորոշի տեղը չի կարա բորոշի։ Ես բորոշեմ իմ երեք տեղը։ Երբոր հիմա դուք ասում եք որ շատ լայվը մտնում ու կազմը քեզի չի սաղը այդտեղ կազմը տերքում է։ Բաղը դուք պատասխանատու եք, եթե դառնա 500 դեպքը ամենօրյա, դառնա 2000 դեպք, հարց եմ տալիս ես։ Պրիամույ պատասխանեք, այսքան մարդ ասում։ Այսօրվա վարքահորները, բացի միջոցառումները արդյունավետ չեն, որ դրան շրջանակներում են կազմակերպում այդ միջոցառումը։ Դուք վստահեք, որ վարակչական Ես միゃ դեռ եմ փորձել, քո ընդլուվանջն է։
Ես մի բան կասեմ, իմ բախտին արժանի։